Ես չեմ աշխատում այն մարդկանց հետ, ովքեր պատասխանատվություն չեն ստանձնում սեփական կյանքի համար։ Այո, ճիշտ եք լսում։ Թվային վերլուծության միջոցով մենք կարողանում ենք ծանոթանալ մեր կյանքի հաջողության ծածկագրին, բայց այն չի կարող հաջողության ծածկագիր լինել, քանի դեռ դուք չեք որոշել զբաղվել այդ թվերով եւ աշխատել ձեր բոլոր ծրագրերի ուղղությամբ, որովհետեւ միայն թվերը դրական ապրելու պարագայում է, որ 5 ծրագրերը դառնում են մեր հաջողության ծածկագիրը։ Ու դրա համար, երբ մարդիկ դիմում են ինձ եւ կարծում են, որ իմ թվային վերլուծության արդյունքում նրանց կյանքի որակը միանգամից փոխվելու է, շտապում եմ հիասթափեցնել ձեզ։ Ձեր կյանքի որակը փոխվում է իմ տված ճանապարհային քարտեզի օգնությամբ։ Ես վերլուծությունը կատարում եմ, իսկ դուք զբաղվում եք այդ վերլուծությունը իրականացնելու ուղղությամբ։ Այն մարդիկ, ովքեր պատրաստ են ստանձնել սեփական կյանքի համար պատասխանատվություն, ցանկանում են, որպեսզի հնգաթև աստղի մեթոդով ստացված 5 ծրագրերը այսուհետ դառնան իրենց հաջողության ծածկագրի թվերը, ապա գրեք անձնական նամակ կամ զանգահարեք նշված հեռախոսահամարին։